Չար մարդուց ինձ ազատիր, ով Տէր, չարագործ մարդուց ինձ պահիր, որոնք սրտերի մէջ չար բաներ են խորհում, շարունակ միասին հաւաքւում են կռուի համար։ Իրենց լեզուները օձերի պէս սրել են, իժի թոյն կայ նրանց շրթունքների տակ։ Ով Տէր, պահիր ինձ ամբարիշտի ձեռքից, ինձ չարագործ մարդուց պահպանիր։ Նրանք նպատակադրուել են խափանել իմ ընթացքը։ Ամբարտաւանները որոգայթն ու լարերը թաքցրին ինձանից։ Ցանց սփռեցին ճանապարհիս, գայթակղութիւնները դրեցին ինձ համար։ Ասացի Տիրոջը. «Դու ես իմ Աստուածը, լսիր իմ աղաչանքի ձայնը, ով Տէր, ով Տէր Աստուած, իմ փրկութեան զօրութիւն»։ Գլխիս սաղաւարտը, մարտի օրում, ով Տէր, մի կատարիր ամբարիշտի ցանկութիւնները, մի ընդառաջիր նրա չար խորհրդին, որ չլինի թէ բարձրանան։ Իսկ ինչ վերաբերվում է ինձ պաշարողների գլխին, իրենց շուրթերի չարութիւնը թող ծածկի նրանց, վառվող ածուխներ թող ընկնեն նրանց վրայ, կրակը թող գցուեն խորունկ գուբերի մէջ, որպիսզի այլեւս չելնեն։ Թող չարախօսը չհաստատուի երկրի վրայ, չարիքը հետամուտ է լինելու չարագործ մարդուն, նրան տապալելու համար։ Գիտեմ, որ Տէրը պաշտպանելու է ճնշուածների դատն ու աղքատների իրաւունքը։ Յիրաւի, արդարները գոհութիւն են մատուցելու քո անուանը, ուղիղները բնակուելու են քո ներկայութեան մէջ։